Աշակերտները արդորցուց, որ նավը մտնեն ու իրմե առաջ անթի կողմը անցնին, մինչը որ ինք ժողովուրդը արձակե։ Ժողովուրդը արձակել են ետք, ինք լերը ելավ առանցին աղոտ կնելու, երբ իրուգուն եղավ հոն մինագեր։ Իսկ նավը արդեն ձովուն մեջտեղը ալեգոզության մեջ էր, բացածով սաստիկ հագարակ կողմեն գպչեր։ Գիշերվան չորրորդ պահուն Հիսուս դեպի նավը քնած, ձովուն վրային քալելով, երբ աշակերտները մեկը դեսան, որ ձովուն վրա կքալեր, խրովեցան, եւսին թե աչքի երևույթ մնե, վախնալով գանչվրդեցին։ Հիսուս խոսեցավ անոնց ու ասավ, «Քաչ եղեք, ես եմ, մի վախնակ»։ Պետրոս պաշխան դվավ անոր ու ասավ, «Դեր եթե թունես, հրաման ըրե ինձի, որ քեզի կամ չուրերում վրա եմ»։ Անա լսավ եգուր, Պետրոս ալնավեն իջավ չուրերում վրա եմ քալեց, որպեսի Հիսուսի քով երթա, բայց հովը սաստիկ ըլալուն վախծավ, երբ սկսավ ընգղմիլ, աղագեց ու ասավ, «Դեր, ազատեցիս»։ Հիսուս շուտ մը իր ձեռքը երկնցուց, բռնեց անիկա ու ասավ, «Թերը հավատ, ինչու երկ մտեցար»։ Երբ նավը ելան, հովը թաթարեցավ, անոնք որ նավում մեջ էին, եկան երկրպագություն ըրին անոր ու ասին, «Իրավսն է, Աստծո որդին ես տուն»։ Ֆրանսայի մեջ արքանժ անունով բադվիրի մգար, ադիկա գսեր, «Դերը գթակավոր է»։ Ժողովուրդը գսեր, «Ամեն»։ Գրնան գսեր, «Դերը գթակավոր է»։ Ամեն։ Անոր կոնտրոյին դագ է բոլոր աշխարհի բնակիչները, երկիրները։ Այսօրվա մերդութը միդլա, գիշերվա չորրորդ պահը։ Հրեա ասկը, գիշերը չորս մասի բաժնած էին, վեցեն ինը, իրգվացեմ, իննեն տասներկու կես գիշեր, տասներկուքեն երեք և երեքեն վեց, արդվացեմ, և Հիսուս երեքեն վեցի միջև գկալեր ծովուն վրայեն։ Գիշերված չորրորդ պահը կներկայացնե մարգարյական պահը, որ մեղքի խավարի պահն է, Քրիստոսը երկրորդ կառուցելուն առաջ խավար բիլդիրեր ես գիշերվա։ Պողոս առաքյալ գհիշե այդ խավար օրերը, գսե, «Չար ժամանակներ բիլիկան»։ Հիմա օրերը չար են, երթալով ավելի բիլի չարանա աշխար, և երթալով ավելի թանցր խավարը բիլի գոխե։ Պողոս առաքյալ գհիշե վերջին օրերը չար ժամանակներ բիլիկան, վասնզի մարդիկ բիլլան անցնասեր, արզատասեր, ամպարդավան, հբարդ, հայհոյիչ, ծնողներու աննազան, աբերախտ, անսուրբ, անկուտ, դաժանապարո, մատնի, չանդուկն, քորոս, ավելի հեշտասեր, քան աստվածասեր, որոնք աստված բաշտության գերբարանք ունին, բայց անոր զորությունը ուրացած են, և թուն այդպեսիներեն մեկտի գեցիր գսե, երկրորդ Դիմիթյոս, երրորդ գլուխ մեգեն հինգ համարներում մեջը։ Չորրորդ պահը գծուսն է Քրիստոսի երկրորդ քալսյան և անոր նշանները։ Ես գիշերին ցայն եղավ, այդ ցայնը հրեշտակաբեդը փողը բիլ հնչեցն է, և անոնք, որ Քրիստոսով մեռած են, անոնք առաջ հարություն բիդարդեն, ետքը եկեղեցիներում մեջ, դուներում մեջ, ճամփորդության մեջ, և զանազան քալեջներու համարսարաններում մեջ, որոնք Քրիստոսով փրկված են
Եվ սրբության ցանկի մեջ գաբրին հանգարց վիդե հապշտագվին օտին մեջ դերոջը միանալու Նյու Յորքի մեջ տաքսի մգա դրայվերը քրաժե տաքսին վրա Եթե դերեկա եւ ես հապշտագվիմ էքսիդենտին բարասանալու չեմ անպես մնիր Անոր համար Անոք որ դակավին աբաշխարած չեն հավատացյալներուն օտոներու մեջ թողչի մտնեն որտեւ անոք եթե հապշտագվին շատ մեծ էքսիդենտներ միտլան օտոնավերու նավերու օտոներու տրեններու եւ զանազան վայրերու մեջ ուրեմն աբաշխարե վարյան մարաչ Հիսուսի հանցնեգյանքը որովհետեւ երբ որ փողը հնչե հապշտագվիս եւ այս Քալիք նեղության շրջանեն ազատվիս Բադրաստ սեղողները հարսնիքը մտան Թում բադրաստ ես Ամոս 4:12-ին մեջ Հայաստանի մեջ գին մսավ Ամսուն 4-րդ ամսուն 12-րդ Որը բիդիկա Հիսուս որգսե Քո ասվածը թիմավորելու պատրաստվե։ Ադիգա Ամոս 4:12 է, ինչի կներգոր ադի, կխորի որ 4-րդ ամսուն 12-րդ օրը Հիսուս միդիկա։ Բայց Հիսուս ոյվ է ադեն գրնակալ, կետեք Հիսուս շատ գարոցած է իր հարսին, և գուզե վարյան մարաջ հապշտագեզ ինքը, և իր Հարցին համար պատրաստելիք քնագարանները քրետը վերջացած են ոմանք ասեն միայն դեկորեյշնը մնացած է այնպես որ ոյվ է վարյան մինչև ես կհավատամ այս ժողովի վերջացած գրնա Հիսուս կան կհավատակ որոնք կհավատան հալելույա ուրեմն պատրաստ լանսրելներ մի դ ազատինք այս աշխարհեն չարութենեն Մեղավոր միջավայրեն ասոնք ոչինչ են միայն մենք կսիրենք Հիսուսը Հիսուսի սիրուն համար գուզենք որ իրեն միանանք հավիդյան երկինքի մեջ աշխարհ վրա շատ քեշ լուրեր կան եւ անոնց մեկն է ես բոլորովին ամուսա որ Կալիֆորնիայի մեջ Եգեգեցի մը շինվեցավ եւ այդ եգեգեցի մեջ անոն կրնամ մտնել ամոթս էլ միայն մերգերը մերգերու եգեգեցին հովիվը գիները բզդիկները մեծերը փոլոր մերգ եւ ասիգա աբագանություն է բղզություն է աստծո մեր երկերը երկեն բայց այդ վիճակի մեջ են դերը խնայեցրելներ Մեր զավակները, թորնիկները, որոնք չար օրերու մեջ կաբրին, խավարը գտանցրանա, մեղքը գշատնա, և մենք որչապ գաղոթենք անոնց համար, դերը մեր աղոթները բարասխանե, և զանոնք իր պարախին մեջ հավաքե և բահե։ Ճապոնի պատրազմին վերջը երկու զինվորներ իրենց ընտանիքներում պիտի միանային, Մեգը քանի որ պատրաստումը երկարեցավ իր ամուսինը չեկավ ուրիշ երդասարտի հետ սկսավ գենակցիլ ամուսնանալ իսկ մյուսը այն բոլոր նամակները որ ամուսինեն գուկային սեղանին վրա պրեց իր բզդիկները չորս կողմ առավ գգարտային այդ նամակները Եվ գսպասեին ամեն օր, թե իրեն ամուսինը բիդիկա և դղոց հայրը, և մեկ են թուրը զարնվեցավ, ինչ տեսնեն, դղակը մեկ են վազեցին հորը, գինը վազեց, կրգեց ամուսինը, և մարդը տեսավ բոլոր իր կրած նամակները սեղանին վրա գգարտային, Եվ գսպասեին անոր ժամանումին։ Սրելներ Հիսուս հանգարց միրիկա։
բադվերին երկու խոսեր արչեւը Հագոբ աղա մգար, ըսավ Հագոբ աղա գխորիս որ Հիսուս կրնակալ այսօր, անիգ ըսավ չեմ գարձեր, Մարգոս ավիդարան են ըսավ ծեր չի գարձած ժամուն որդի մարդո կրնակալ, չի գարձած, չսպասած, ուրեմն արդունը լանք։ Չորորդ մահը գներգայցն է ձովուն ալեգոծությունը համաշխարային դակնապները, քաղաքական աշխարը շատ մեծ տակնապները մի դանցնի գրիվներ, վիճապանություններ, բադրազմներ և բադրազմներ լուրեր, երգիրներ իրար մի դանցնին և այդ մեզ ալգլա դնդեսական տակնապներ, անքորձություններ, բենքրապցիներ, կողություններ, եգեղեցական ապագանություններ, բաղություններ, ըսպանություններ, դերորիստական շարժումներ, քաղաքական տակնապներ, ընդանեկան ընկերային տակնապներ ու փոթորիկներ, Եգրաշարժներ, ցունամիներ և մահտարաժամներ, դիվորսներ, ասոնք ձովուն ալեգոզությունը կներգայացնեն, որ ամբողջ աշխար այս ալեգոզության մեջ է և մենք էլ այդ ալեգոզություններուն մեջ են գանցնինք։ Չորրորդ պահը կներգայացնեն նաև ձովեն և եգրեն ելող երկու քազանները, ները և սուտ մարգարեն, որ Սատանային հետ միանալով Նեղուտյան շրջանի մեծ, շատ մեծ ավերներ պիտի գործեն և անոնք որ այդ օրերուն 666 կնիկը կստանան ճակատներուն և ցերքերուն վրա, անոնց համար այլևս ապաշխարություն անկարելի պիտի լա և ես կթելացրեմ անոնք որ չեն ապաշխարած և չգրցան հապշտակվիլ, Նեղուտյան շրջանի մեջ մնացին, քոնե այդ 666-ը մի ընդունիք ձեր ճակատներուն վրա, ըսպաննվեցեք և երգինք եկեք, քան թե այդ ֆրոշմը ընդունելով 666-ը հավիտենական թժոխի փոցերուն մեջ գտնվիք, դերը խնայես իրերներ, մեր զավակները և թորնիկները, որ անոնք ապաշխարեն թարցիքան, Եվ Հիսուսի զավակներ թարնան, ամեն։ Նավուն ալեգոզությունը, ալեգոզության մեջ ըլալը գծուսն է Սատանայի գադաղի հարցագումները եկեղեցին վրա։ Վախ ու սարսափ պիտի ասթե նավուն մեջ եղողներուն, ճիշտ այդ փոթորկոտ ալիքներուն մեջ ցայն մը պիտի գա, քաջ եղեք, ես եմ, մի վախնակ, հալելույա։ Եվ դերը պիտի կասիրելներ, պիտի ազատե եկեղեցին այդ ալիքներեն։ Հիսուս աշակերտները արդորսուց ձովուն մյուս կողմը անցնել։ Գյանքը այս աշխարի ափեն, թեպի երկինքի նավահանգիստը անցնել է։ Գյանքի ճամփորդությունը, որ հաճախ կանցնենք, ալեգոզություններու մեջ են կանցնենք։ Հիսուս գիտեր այդ ալեգոզումները, Եվ կենսր չրավ, փոթորիկը չեղյար չրավ, կամ չի հետացիքետ ճամփորդությունը, ըսկիզբը խաղաղ էր, բայց երբ որ ձովուն մեջտեղը գնաց, նավը սոսկալի ալեգոզություններու մեջ մնավ։ Ինչու մեջտեղը եղավ, որովհետև եթե ըսկիզբը լար, շուտ մի հետ կթարնային, Հիսուսը ձովուն մյուս կողմը անցնենք Կենեսարետի երկիրը, ուրեմն երբ որ դերը գսե մյուս կողմը անցնենք, ասել է որ որչաբալ ալեգոզությունները լան, մենք մյուս եզերքը պիտի հասնենք, ձովուն մեջտեղը պիտի չի խեղտվինք, ալեգոզություններ, նեղություններ, ամեն տեսակ տակնապներ գրնանը լալ, բայց դերը այդ բոլորին մեջ իր զավակներուն օգնական է, գմխի տարե գզորացն է, և ալիքներն ալ կխաղեցն է։ Հիսուս իր գամքին խորուրդովը արդոնեց փոթորիկը, որուն մեջ են պետք էր անցնեին, ճամփորդեին, հավատացյալին բոլոր նեղությունները, դարաբանքները, հիվանդությունները, ցավերը, դերոջը արդոնությամբ կլա, դերը գիտեք ու ցավերդ, դարաբանքդ, դժվար գացությունդ, վիճակներդ, Եվ դերը ճիշտ կու կովդ է
քեզի օգնելու, մխիթարելու, զորացնելու եւ իր հրաշները կորզելու Սուրբ Հոգուն զորությունով։ Ջոզեֆ Սկրիվեն երդասարդ հավատացյալ մներ եւ նշանված էր։ Նշանածը 2-3 օր առաջ լողալու ժամանակ զովամուն գլա գխեղտվի։ Երբ որ գխեղտվի, բոլոր բսակի առողությունները եւ այլն չուր գինան, ինքը քիչ մը հուսահատ, քիչ մը ասո գսե ինչու այսպես եղավ, բայց հետո Սուրբ Հոգին մխիթարեց ինքը, քնած անգույն մը աղոթեց եւ ասավ. «Ով դեր ինչ կուզես որ անեմ»։ Եվ դերը Սուրբ Հոգիով զինքը ներշնչեց, ասելով. «Ինչպես բարեկամ է դերը, միշտ մեզի կհամբերե, կներե մեր անցանքները, մեր վիշտերն ալ կգրե»։ Այդ երգը գրեց, որ այսօր միլիոնավորներուն մխիթարության զորության միջոց եղած է։ Եվ դոկտոր Չարլզ Քամվորսի կողմէ եղանակի վերածվեցավ, որ բոլոր ավիդարանական եղբայրության ամերիկյան, անտվյական եկեղեցիները երկեն, կմխիթարվին եւ կզորանան։ Ան Հիսուս թույլատրեց, որ փոթորիկին ուշկնությունը, զորությունը զորավոր երբով սկան։ Երբ որ ես մանշը կգդրեի նավով, հոլանդային Լոնդոն սոսկալի փոթորիկ եղավ, այնպես փոթորիկ մը, որ նավը քրեթե ընկղմելու վրա էր, մայրաբեթներ գային, ըսկսան աղոթել Մարիամին, ըսկսան աղոթել ուրիշներ Աստուծո, ես ալ ըսկսա աղոթել, չուր գլեցվեր եւ քրեթե հուսահատական վիճակի մեջ էինք, բայց Աստված խնայեց, ողորմեցավ, ճիշտ Լոնդոնի եզերքը հասանք ապահով գերբով։ Հիսուս ուզեց, որ խավարին մեջ ճամփորդեն, ալիքներ, խավար, բաղ, հով, փոթորիկ, ահրելի, ձովուն ցայնը, որբեսի զինք փնդրեն եւ իր մե գախում ունենան։ Մենք երբեմն այնպեսի փոթորիկներու, դակնապներու մեջ ենք ազնիկ, որ մենք մեր չանքերով, լոյերներով, պաստապաններով, գարվարական մարդոցմով, զանազան միջոցներով չենք կրնար մեջ են ելել եւ վերջապես դակտերները գսեն, ալ քորձը Աստուծո մնացերը։ Արդեն հավատացյալին քորձը Աստուծո մնացերը ըսկիսպեն, ոչ թե որ շատ բաներ փորձել են, վերջը Աստուծո պետք է մնա, հապա ըսկիսպեն մենք պետք է Աստուծո հանձնենք մեր բոլոր գարիկները եւ բեսկերը։ Երանի այն հավատացյալին, որ իր բոլոր կյանքի ընթացքին մեջ դերորջ կվստահի եւ դերորջմեն գախյալը իր կյանքը, քորձերը եւ բոլոր իր ճամփաները։ Հովը թեմեր գսե, հովը թեմեր, ալիքներ գծածկեն նավը, բայց մյուս կողմեն հովը թեմեր։ Բողոս առակյալ գսե, ինձի պացված թուրմը գա ավետարանշական, բայց շատ հագարագորդներ գան, շատ հագարագորդներ գան։ Երբեմն ասված գթույլադրե հագարագություններ, աղոտքիտ հագարագ է, լեսիտքիտ հագարագ է, ճամփաներուտ հագարագ է, վարձավետության հագարագ է, հագարակ, հագարակ, հանես եւ համրես, Մովսես ուր որ երթար, հագարակ էր Մովսեսին։ Այդ հագարակության մեջ ինչ պիտնես տուն։ Պիտ անիծես, պիտ թադաբարդես, թե ոչ դերորջը պիտանիս, պիտ համբերես եւ ասված քեզ այդ հագարակություններեն պիտ ազատե։ Իր խոստումին վստահիլ է գսորվեցնե։ Երբ սավ անթիի գողմ անցնինք, ուսեր չուզեց, որ ձովուն մեջ ընգղմեցեք, հավա մինչև անթիի գողմ անցնիլը դերը գբահե եւ գհոկա։ Հաստատ միտքը գադարյալ խաղության մեջ գբահես, որովհետև
Քեզիկ հուսակսե Եսայի մեջը հաստատ միտքը ոչ թե երկմիտ երբ նավագը ալիքներեն գզած գվեր ինչ կներ Հիսուս այդ ալիքները դեսնելով աշակերտներուն վիճակը սկալով լերը ելավ եւ քահանայաբեդական աղոտ գրավ որպեսի ասված բահե այդ ալիքներեն նավը Մենք եթե Տեր Հիսուս Քրիստոսի քահանայաբեդական աղոտքը բարեխոսությունը չլա, ովևէ մեգերնից չեն կրնար հաղթական կյանք ապրիլ։ Հիսուսին աղոտքն է, որ մեզ գբահե, կարաշնորթե և գզորացնե։ Դերը սահման գտնե, որ նավը չընգղմի։ Անորամար Բողոս Առաքյալ գսեց, «Ցեզի մարդկային փորձութենե ուրիշ չէ բադահած»։ Հավա ասված կարող է փորձության հետ մեկտեղ ազատության միջոց մնալ դալ, որպեսի կարող լակ համբերել։ Ասված մեր դանելիքեն ավելի փորձություն, նեղություն չի դար։ Եվ երբ որ ավելի նեղություններ աստոս սահմանեն անցնելով մեզի պիտի հարսակին, դերորջը հոգին, Troşak bir versin ev var. Algı pave, minçev hos. Hangi anti mi yansıdır? Ye surpokin, ay troşak versin ev, havadatsiyali, yev neğutunleru meçev, yev ay sadanayın, perat avelort neğutunlere, gıbaksin, yev dere, zanon gazade. Yer tışnamin kelibes hortigüse, derorçu hokin, troşak bir versin ev. Այդ տրոշակը Քրիստոսի սերն է, ողորմությունն է, և սատանան այդ տրոշակը չի գրնար բադրել, չի գրնար ատգյանցին անցնել, և ինքը այդ սահմանեն թուրս կմնա, և հավատացյալը ապահով գազադի։ Ամեն։ Ձեր ուզեց, որ այն ալիքներեն, որ գվախնային, հաղթական կերպով Անոնց վրա են քալե ցուցնելու համար իր աստվածային զորությունը։ Մենք կվախնանք ալիքներեն, նեղություններեն, բայց դերը այդ բոլորին մեջ են հաղթական կերպով քալեց։ Ինչ են այս ալիքները, որ կհարսակի սատանան մեր վրա։ Մեկը գասկածի ալիքներեն, գասկած, առաջին անգամ Սատանան Եվան գասկածի մատնեց։ Իրավ ասվածսավ, որ այս ծարեն բիլի չուդեք։ Իրավ գասկած անգամը բադադեն եգած հոգևորականը անունը չեմ ուզեր դալ, անքոր ձեր ըսկսավ խորձ պնդրել, չիկդավ, չիկդավ, վերջավեսավ, ասված չիկա ուրեմն։ Գասկած Դարիներ աբրաձ է հոգևոր կյանքը, բայց մենք պետք է որ սիրելներ այդ կասկածները փարադենք և միայն Հիսուսի նայենք։ Ասված Մովսեսին գսե 3 միլիոնի չափ ժողովրդին հաց և միս պիտի տամ անապատի մեջ։ Մովսես կխորի ինչ կսես կոր, ասված գսե։ 3 միլիոն ժողովուրդ, ահագին անասուններ, ասոնց 2-3 ժում գերագուր միտաս, անալ հաց և միս, ուր դեղեն։ Ոչ ռեստորանգա, ոչ պամմագա։ Միթե դերորջը ծերկը գարջծավ գսե, Մովսես գսե, եթե փոլոր ձովն ծուգեր հավաքվին գսե, ասոնց պավագան բիտլամը գսե։ Մովսեսի պես մեկը, թեմ արդեմ, ասու հետ խոսող, բատկամարնող մեկը, սատանան գասկած պերավիրեն։ Եվ ասված գերագրեց մանանայով, լորամարքիներով, մինչև Քանանը։ Մեզի ալ պիտի գերագրեց սրելներ այս բոլոր ալիքներուն նեղություններու մեջ, մինչև հասնենք երկնային Քանանը, երկինքը և միանանք իրեն։ Հալելույա, ամեն, ամեն։
Vahi alikner. Ureku asvazıt. Gavotes, gavotes. Hivantutyunat pujveludeh avili keşkilla. Yes meçen antserem alur. Vahi alikner. Aşagertner aliknerin vahtsan. Porsaru logortnerin gılogayın. Paç aynkan alikneri parsreyin vur. Çeyin gırnar logalov azadil. Abraham havatki hayrer. Paç vahtsav. Yevir gınoç. Kuyru seyasav. Tavit vahtsav. Ankus takavorin arşev. Lorsunkneri vasut. Yev moruken var giyinayin, gitsneyin ait lorsunkneri, tukeri. Vor jamanak mı? Surpokvuyn ozutyandak ait yuğu giçner. Patsima vahidak lorsunkner giçneyin. Yeğya markaren çorsayrur çorsayr hisun sut markareneri mersneldivav kaçutyam yevhima vahçav hezapeli ahazanken vorzik bidi mersner vahçav yeğya markaren Yevgisi ar im hokis hayres yes lavçem vahçav. Martin Luther 16-rd taru parigarkiçi vor şat kaçmekner orma yerp avidaranı gıtarkmaner kermanereni ladinerenin husadetsav Yevgini yegav Polorovin sev hakats. Luderesav inçigav digin inçu sev hakazes. Ama çılısesirisav voçusav asmaz meravısav. Luderesav asmaz gmerdi ama inçi aşkı husad otuyundusav. Yeti asmaz vokçu. Mek yerpemen gıhusadink gıvaknank gıdaknabink. Paç mer astvazı sirerler gentaniye çimirdir. Haleluya. Mişt badraste oknelu. Kaç yerek. Sadanan çığırlar mez merhabat kendine. Hovanes mı gördüç pandin meç tunanes vor kaluyer. Tevoç urişi mı spasen kısa. Kıdesnek Hovanes mı gördüçü besmege vor Hissus'u mı gördüç vıgayet. İnç paner rav, yevima pandin meç, havari meç, husahat gazgazidak. Yev Hissus sagayn çi hantimanet, hava ginerun meç, zınazneren ammene parsır yev mezne gizse. Patiyerinki takavortyan meç zınaznere, avili parsırı kan huvannes mıgırdıçı. Haleluya sürevler. Մենք դերոշս ավակներն ենք։ Ձերը մեզ գբահե, գսիրե, գմխիտարե, գզորացնե։ Սադանայի ցերկերեն գազադե։ Եվ Իրանունը գփարավորե։ Վշտի եւ ցավի դարաբանքի ալիքներ։ Հիվանդության հոպը մեջեն անցավ։ Գինը գսե ալկուվերքերը զզվելի տարսան։ Գհոդին չեմ գրնար իմանալ։ Հայոյե մերիր։ Hopu gıse astuz ot serken parikı ıntunink yev çarikı çıntunink. Hop ammen evin anıs kamutyun çidıvav astuz ot. Deri arav, deri dıvav, deri arav. Ortnyalıla deroç anun ısılov sadanayın peranı koçet. Yev deri para vorvetsam. Gırnan kısıl. Türünçe. Dası takavner, açkin arşev, polor harıstutyunu kaçat, mokratat, yevinknal mokirimeş nıstat, ortnyalıla deroç anunu gısı. Sirenler, paçteri boğormetav,
դասը զավակ եւ ստվավ իրեն երեք տղա երեք աղջիկ եւ 7 տղա մեկը հարցուց ինչու գրտնաբադիկ չդվա գրտնաբադիկ է դասը ադը երկինքն է դասը ադը եգիր ուրա է նորեն գրտնաբադիկ է դերը սիրելներ Arada çer ne? Arada çer gitsi çe. Arada arat kuda. Merkoradzen, xıntradzen şada bedi. Mek vorçap kudan ki susi. İçbe sırya mega kınatsiye gereci. Badveli nisav. Amur derorçu kuda. Dere dasna kam avili kuda. Hırya martı lısets asiga. Հաշորդ կիրակի եկավ, բադվելին ինսավ, տունսիր, որ մեկ տվողը ասված դասը կուտա, ես մեկ տալեր դվի եսավ, և մեկ տալեր կտա միան կետնեն, ինչու դասը տալեր չի կտա եսավ, ասված դեսավ, որ տուն չուզելով դվիր, կուտալերը տիետ կեզի ետ նվավ գսե Մենք որշապ կուտանք։ Անգամը գազնավաճարմը աբաշխարեց և մգրդվեցավ։ Բադվելին դեսավ, որ քրբանը ուրած է, մեծ պամ մգա։ Դղասավ, ինչ կա քրբանըդ, կսագս եսավ, հանի-հանի եսավ, իմ մգը թրչվի։ Kısa kısa toga başkar yasav, Hisus'i amar. Yevgisen, ammene uş abaşar oğı, havadatsiyalin kısa gıgılla yer. Mer kısaknere, mer dunere, mer prapırtinere, polore, Hisus'i nivirvazen. Hoş gidesnek, Hisus haktagan gıkale çürerun vrayen. Պետրոս Արաքյալ գսե, եթե ցունես, հրամանը ըրե ինձ։ Հիսուս չսեր, որ ցունով ես, որ ջուրերում վրա եմ մտի գալիս։ Բատմության առաջին անցը միտելար, Հիսուսեն հետո, Պետրոս ջուրերում վրա եմ մտի գալե, երկրի ցկվական զորությունը պիտի խափանվի, և ինքը ջուրին մեջ պիտի չինա։ Եվ սկսավ գալել։ Եվ դերը թասմը սորվեցնել ուզեց։ Ալիքները բարձրացուց։ Սադանանալ ըսկսավ ալիքները այնպես զարնել դվա, որ ոտքերուն, մեջքին, պրպուրները մինչև կլուխը աչքերը Հիսուսեն թարցուց, ալիքներուն նայածին պես ըսկսավ վախնալ և ընգղմիլ։ Սրելներ, Հիսուսի նայինք, մեր բոլոր փորձառությունները, քիլությունները, մեր ուժերը, մեր սորվածները չեն գրնար թիմանալ այդ ալիքներուն։ Մենք Հիսուս են գախում պետք է ունենանք, Հիսուսի նայինք մեր հավատքին առաջնորդին ու կատարողին գսե։ Չուրը իջավ, սկսավ քալել։ Եվ սադանային թույլատրեց, որ Փորձի ալիքները ավելի մեծն է և հարցագի։ Պետրոսին աչքերը Հիսուսին թարցուց դեպի գադաղի ալիքներուն։ Նայե գսե չորս կողմդ, նայե, նայե ալիքները գուքան գոր, քեզի պիտի զարնվին, և այլն ըսկսավ ընգղմի։ Ձունգը, մինչև մեջքը, ձունգը դեր որ ճուրին մեջը մտավ այն ադեն աղագե, Հիսուսի որ քեզի վերցնե, Ոչ, մինչև մեջքը, մինչև վիզը, ալբիդի խեղթվի այնադեն գաղայի գոր, ազադեցիս։ Մենք սրելներ փորձության մեջ, երբ որ ինանք, ամիջապես պետք է աղաղակենք առանց վնասվելու, որդև դերը գարող է այդ ալիքներեն մեզ ազադել։ Ըսկսավ վախնալ թերահավատիլ, ըսկսավ ընգղմիլ։ Հիսուսավ չուրերուն վրայեն եգուր, ոչ թե դագեն։ Եվ ահա վասիք, երբ որսավ գգործվիմ,
Հոս կդեսնենք Հիսուսի սերը, որ ցերքը երկարեց եւ ազատեց Պետրոսը։ Եվ երբ որ նավը արին Հիսուսը, մեծ խաղաղություն եղավ։ Դեր Հիսուսը սրդիտ մեջ ար, Հիսուսի խաղաղությունը ունեցիր, դունիտ մեջ ար, քորձիտ մեջ, համարսարանիտ մեջ, դպրոցիտ մեջ, քիրքերուտ մեջ, յանքիտ մեջ, մտքիտ մեջ, Հիսուս թող թակավորե իր խաղաղությունով և իր ուրախությունով, որդև ամեն բան Հիսուսի կոնտրոլին տակն է և փնավ չես զղջար։ Դերը իր զորությունը հայտնեց փնության վրա, ցուցուց իր աշակերտներուն, թե ամեն բան իր կոնտրոլին տակ է։ 5000-ը գերագրեց, բայց չէին գիտեր, որ դեր Հիսուս փնության վրա էլ զորություն ունի, և եկան իրեն երկրպագություններին, որովհետև արժանի էր։ Հիսուսի նայե, Հիսուսեն սորվե, Հիսուսին նման է, Հիսուսին ծարայե, Հիսուսին քալսյան պատրաստվե, փողը պիտի հնչվի։ Ինչպես գիտեք, Սպելվին, որոն գինը իր երեք զավակներով Լոնդոնեն թեպի Շիկագո գուկար նավով, և նավը ընգղմեցավ, շատեր խեղտամախ եղան, շատեր ազատվեցան փայտի գդորներով, նավակներով և այլն, և այս գինը թելեգրամ գրգեց իր ամուսնին Շիկագո, ազատված միայնակ, հասկացավ մարդը, որ երեք զավակները զովամուն եղած են, և սկսավ արցունք տապել, և անգյունը քաշված, Սուրբ Հոգիով ներշնչված այս երգը գրեց. Երբ խաղաղություն իբրև քեթ կհորդե, կամ ցավք իբրալի կողմահույս, ինչ որ է բաժինս, ուսուցիր թու ինձ դե, բարի է, բարի է իմ հոգուս, գրնանքս է երեք անգամ, բոլորս մեկ, բարի է, բարի է, չեղավ, չեղավ, բոլորս մեկ, բարի է, բարի է իմ հոգուս, այս երգը պիտի երգենք և պիտի վերջացնենք։ Այո դեր, կուգամքդ բարի է, հաջելի է, գադարյալ է, պարկուտանք որդուն փորձություններու, նեղություններու մեջ պատրաստ օգնական ես կուզավակներուդ, մեզ մի առաջ ով դեր թուն այդ փորձություններու մեջ կմտնես, որպես մեզի խաղաղություն, ուրախություն, հաղթություն շնորես, գաղոթեմ ով դեր, դուր որ մեր աչքերը միայն քեզին այն, քեզ մեզ սորվինք, քեզ վստահինք, քեզի համար ծառայենք, և մեր կյանքերը Հիսուսը թող փուրեն, որպեսի մարդիկ մեր մեջ քեզ տեսնելով անունդ փառավորեն։ Եվ իմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգուն հաղորդակցությունը մեզի ու մեր զավակներուն և բոլոր Տեր Հիսուս Քրիստոսը անգեղծությամբ սիրողներուն հետ ըլլա, մինչև որ հավատքը դեսությամբ փոխվի ու մեր փրկիչը տեսնենք թե մարդեմ, որ գվայլ է պարկ ու բադիվ, հիմա և հավիտյանս, բոլորս ասենք, ամեն։